Ուրեմն սիրելին էր սրտիս մեջ բարձ մի փոքր պատգամ կա կոչ կա որ դրա մասին եմ ուզում կիսվել այսօր ձեր հետ միասին երբ որ այս պատերազմը ավարտվեց դադարեց այս ամեն բանը առիթներ եղան այդպես շատ որոշ քրիստոնյաների հետ շփվեցինք թե արցախից եկած եւ թե այստեղ հանդիպող շատ մարդկանց Եվ կարելի է ասել մեծամասնության մոտ նկատվում էր ոնց որ հավատքը կոտրված, թուլացած, աստծուց նեղացած մի վիճակ։ Եվ կարծես թե այս մարդիկ ոնց որ մեղադրեին, ասեին, բա ինչու էս բանը սենց եղավ, ինչի աստված թողեց։ Չէ որ մենք ծառայում ենք այդ աստծո համար, մենք բարի բաներ ենք արել այդ աստծո անունով։ Մենք այս տեսակ մտքեր ենք ունեցել, մենք մտածել ենք, թե սա ճիշտ է եւ այլն, բայց ինչու Աստված թողեց եւ անգամ շատ անհավատ մարդիկ էլ, երբ որ հանդիպել են իրենց քրիստոնյա, այսպես ասած, ընկերներին, ասել են, «Բա Աստված ինչի ձեզ թողեց»։ Եվ շատ նմանատիպ հարցեր, անգամ Facebook-ում տարատեսակ քննարկումներ եւ այլն։ Մի քանի օր առաջ մի գիրք էին կարդում տանը կնոջս հետ միասին եւ այդտեղ կաթոլիկ մի սրբի մասին էր խոսում որ ասեց հետաքրքիր մի օրինակ բերեց երբ որ ծանր վիճակ էր եկեղեցու մեջ հասարակության մեջ եւ այլն աստված մարդիկ էր հանել եւ այդ սրբերից մեկը հետաքրքիր մի օրինակ ասեց ասեց երբ որ մենք որպես քրիստոնյաներ սխալ ենք ապրում Եվ մարդիկ մեր ապրած կյանքից գայթակղվում են, սա այդ նույն սպանությունն է, որ ես սպանություն գործեցի, որ ես սպանություն գործեցի այդ իմ դիմացինի հանդեպ, այսինքն այդ մարդ, ով որ նայեց իմ կյանքին, գայթակղվեց։ Եվ հետաքրքի շարունակություն է գրում այս հեղինակ, ասում է, իսկ այն մարդը, որ գայթակղվեց, նայեց ուրիշի կյանքին եւ գայթակղվեց, այդ մարդն էլ ինքն ասպանություն գործեց, իր հավատի առումով, հա, ոնց որ հավատը ասես, սուտ ամեն բան, եթե ես իսենց անում, ուրեմն չկա Աստված եւ այլն, երկու պարագան էլ մեզ չի արդարացնում, դրա համար մեր Տերը կոչ անում մեզ միշտ այդ օրհասական պահերին ոչ թե իրար նայենք, ոչ թե չգիտեմ սրան նրան մեր համար հեղինակություն դարձնենք, այլ շատ կարևոր է նայել Աստծուն, ասում է նայեք ձեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Եվ գիտեք ինչ էր նկատելի, որ այս մարդկանց հետ երբ որ զրուցում ենք, կարծես թե Աստված թալիսման լինի մեր համար, կներեք այս արտահայտությանս, այսինքն ես եթե դարձի եմ եկել եմ Աստծուն, Տեր Աստված ջան, բայց ես քեզ ունեմ, առակ մի հատ այս հարցերը լուծի, ես ո՞նց է թույլ ես տալիս սենց բան։ Եվ այս վերաբերմունքը գիտեք շատ վատ վերաբերմունք է մեր քրիստոնյաների համար։ Օրինակ, երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, հիշում եք Դանիելի ընկերներին, Սեթրակին, Միսակին եւ Աբեդնագովին, երբ որ կրակի հնոցը պետք է գցեր թագավորը, ինչի համար, որովհետեւ իրանք Աստծուն էին պաշտում, բռնացրել էին, ասում են, եկեք ստեղ, պետք է հրաժարվեք, ասեցին ոչ։ Ասեց, ուրեմն կրակը ավելի թեժացրեք, սրանց պետք է նետեք կրակը։ Եվ ինչ են ասում այդ ընկերները։ Ասում են, թագավոր, լավ իմանաս, եթե Աստված մեզ անգամ այս կրակներից էլ չազատի, միևնույն է, մենք իրան չենք ուրանալու։ Մենք այսօր ինչ սև ենք մտածում։ Տեր Աստված, այս բանը դու թույլ տվեցիր, որ ես ընկա այս նեղության մեջ, այս փորձանքի մեջ, հաջողություն քեզ։ Ես էլ չեմ ուզում քեզ հավատան վստահեմ։ Սա սխալ ընկալում է, սիրելիներ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Փոխանակ մենք Աստծուն մեղադրենք, միշտ այդպես է, գիտեք, երբ որ մարդը հայտնվում է չարիքի մեջ, միշտ ման է գալի, որ մեղքը գցի ուրիշի վրա, չի ուզում ասի, լավ, միգուցե ես եմ պատճառը, միգուցե ես եմ մեղավորը, որ իմ սխալի պատճառով էս չարիքը եկավ իմ գլխին։ Երբ որ Աստծո խոսքը կարդում ենք, մենք տեսնում ենք կան անհատական մեղքեր, որ իմ մեղքի հատուցումն եմ կրում։ Երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, տեսնում ենք կա համազգային մեղք։ Դավիթ թագավորը ինչ էր, իր սխալի պատճառով
քանի մարդ մահացավ իրապետության մեջ, հա, կա համազգային մեղքեր եւ այլն։ Եվ մենք այս բաների մեջ պետքա ամեն մեկս ոչ թե մեղադրենք Աստուն, ամեն մեկս ոչ թե պետքա ասենք, Տեր, հաջողություն, ես էլ չեմ ուզում հավատամ, բայց ինչի՞ էսպես, ինչի՞ այնպես, այլ ընդհակառակը պետքա խոնարհվեմ, պետքա Աստու առաջ գամ, դարձի գամ, ապաշխարեմ, աղաչեմ, ասեմ, Տեր, դու ինձ ասա, Տեր, դու ինձ հայտնի, խոնարհվում եմ քո Սուրբ կամքի առաջ։ Եվ երբ որ Աստված մեզ հայտնի մեր մեղքը, կամ Աստված հայտնի իրականությունը, մենք պետք է փառք տանք Տիրոջը, գոհանանք։ Այն օրը մեկի հետ զրույցի ժամանակ ասացի, եթե Աստված թույլ տա, ամբողջովին մենք վերանանք, եթե թույլ տա, ինքը էլի արդար ու սուրբա։ Մենք մեր մարդկային տեսանկյունից ենք նայում, ասում, «Էս ինչը ճիշտ էր, էս ինչը սխալ էր» եւ այլն, բայց Աստծո կամքը սուրբա։ Եվ Աստված ուզում է, որ մենք սովորենք խոնարհվել, սովորենք իրան վստահել, թե ուրախությունների մեջ, թե նեղությունների մեջ, ամեն ժամանակ սիրելիներ, եւ թույլ չտանք, որ մեր հավատքը սասանվի։ Աստծո հետ չմտնեմ, չակերտավոր ասած, առևտրային կապի մեջ։ Տեր, դե որ ես եկել եմ քեզ, եկել եմ աղոթքի, գնում եմ եկեղեցի, Աստծո խոսքը կարդում եմ, ուրեմն դու իմ համար էլ արա սա, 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 այսպես չի։ Մենք պետք է խոնարհվենք Աստծո առաջ, մենք պետք է հարցնենք իր կամքը, եւ մենք պետք է ուրիշին մեղադրելուց առաջ միշտ առաջինը մեզ նայենք, արդյոք ես ճիշտ քայլ դրեցի, արդյոք ես Աստծո ուզածով իմ ճանապարհը կառուցեցի, եւ եթե ես Աստծո կամքի մեջ լինեմ, հա, այդ չարիքը ասում է Աստված հավատացողների համար, ամեն չարիք Աստված բարիք է փոխելու, եթե իր կամքի մեջ ենք մենք մնում։ Ուրեմն նեղությունների ժամանակ, սիրելի քույրեր, եղբայրներ, շատ լավա, որ մենք ապավինենք Աստծո խոսքին եւ իր խոստումներին, եւ մեր սիրտը քննենք, քննենք, մաքրվենք, գնանք Աստծուն ընդառաջ եւ ունենանք Աստծո հետ մտերմիկ փոխհարաբերություն։ Ինչի՞ է մեղադրանքները շատ, ինչի՞ է մեր հավատը սասանվում, որովհետեւ մենք չենք սովորել ամեն օր Աստծո հետ կենթանի փոխհարաբերության մեջ լինենք։ Եթե ամեն օր Տիրոջ հետ շփվենք, Տերը մեր հետ կխոսա, մեզ կասի, կհայտնի, կմխիթարի, կառաջնորդի, եւ այն խաղաղությունը, որ իրոք Աստված է ասում, որ մեր սրտերի մեջ լինի, մենք աշխարհի մեջ մանչենք այդ բանը։ Աստված ասում է, ես ձեզ այնպես խաղաղություն եմ տալիս, որ ամեն բանից վերա, ոչ թե ոնց որ աշխարհն է տալիս։ Մի սպորտսմեն ընկեր ունեի, ոգևորված էր, ուրախացած էր, հաղթել էր, մրցանակներ էին տվել, հետո մի պարտության պատճառով շատ բաներ ոնց որ ձեռքից վերցնեն, շատ բաներ ոնց որ արդեն ինքը արդեն այն տեսանկյունով չնայեն իրեն, այս է աշխարհը։ Աշխարհը մեզ կարա բարձրացնի մի վարկյանում քցի։ Աշխարհին այսօր դու պետք ես, քեզ կգովերքի, կմեծարի, կփառավորի, հանկարծ մի պաս այթակեցիր, վերջ, դու էլ իրան պետք չես, պատրաստ է քեզ կործանելու։ Սա է այս աշխարհի, այս աշխարհի համակարգ, այս աշխարհը։ Եվ այս մեր իրականության մեջ, որ դարձյալ այս վերջի ժամանակները շատ-շատ ծանր զրույցներ եւ բախումներ էր լինում, հետաքրքիր մի խոսք, ոնց որ Աստված սրտիս մեջ դրեց, խոսքը Մաթեոս ավետարան 12-րդ գլուխ 25-րդ համարն է։ Երբ Հիսուսը իմացավ նրանց խորհուրդները, խորհուրդները մտքերը, այս դեպքը խոսվում է Հիսուսի եւ Բեղզեբուղի մասին, որ փարիսեցիք մեղադրում են, ասում են, «Դևի հոգեով է էսի հրաշքներ անում» եւ այլն, Հիսուսին էին մեղադրում։ Եվ Հիսուս ասաց. «Ինքն իր մեջ մասնատված ամեն թագավորություն ավերվում է, եւ ինքն իր մեջ բաժանված ամեն տուն, ամեն քաղաք չի կարող կանգուն մնալ»։ Սա հոգևոր ճշմարտություն է։ Ամենտեղ, հիմա վերցնեմ իմ տունը, երբ որ ես անընդհատ կռվեմ իմ կնոջ հետ, իմ երեխեքի հետ, բաժանում լինի, այդ տունը երկար չի ձգելու, բաժանվելու է։ Աստված ուզում է, որ եթե դա տուն է, եթե դա թագավորություն է, եթե դա քաղաք է, միաբանություն լինի, իրար դեմ բաժանումներ չլինի, եւ իրար դեմ թշնամության կոչեր չլինի,
Եվ ի՞նչ է ասում, հետաքրքիր մի բան։ Ասում է ամեն թագավորություն, երբ որ իրար դեմ բաժանված մնան, ասում է, չի կարող կանգուն մնալ։ Կանգունը ի՞նչ է։ Չի կարա հարատևի, չի կարա մնա այդպես երկար ժամանակով, կքայքայվեն, կկործանվեն։ Վերցնենք մեր եղբարակության մեջ։ Մենք գալիս ենք, մի ընտանիք ենք ասում, բայց երբ որ ես ատում եմ իմ քրոջը, երբ որ ես այն մեկին նախանձում եմ, երբ որ ես այն մեկին չեմ ուզում բարի քանեմ, հա, օգտված առիթը, հնարավորություն ընձեռված առիթը օգտագործում եմ այս մեկին քցելու, այն մեկին ուրիշ բան անելու, ի՞նչ ա տեղի ունենում, երկար չի ձգի այդ բաժանումը, կբաժանվեն, մարդիկ կմասնատվեն, մարդիկ կսկսեն իրար արհամարել, իրար հանդեպ թշնամանալ ու կմասնատվի, կբզկտվի, նույնը մեր անձնական կյանքի մեջ։ Եթե մեր մեջ մեր ձեռքի ինչ ուզենա անի, մեր գլուխի ինչ ուզենա անի, մեր անունը կդնեն գիժ, ասեմ եսի անիմա շարժումներ անում, բայց մարմինը երբ ա ներդաշնակ, երբ որ ուղեղը ղեկավարում է, եւ ամբողջ մարմինը լսում է, ինքը գիտի շարժվելու ձև, խոսելու ձև, ամեն բան, չէ՞։ Ուրեմն կարևոր է, որ մենք Հիսուսի ասած այս խոսքը հիշենք, եւ հակառակ դարձյալ այս վերջի օրերի, որ թշնամական կոչեր մեկը մյուսին, քրիստոնյա անհավատ, չգիտեմ ով ով, լրիվ լղոզված, խառնված վիճակ, որ ընդհակառակ այս օրհասական օրերին պետքա մարդիկ, այն մարդիկ, ովքեր հասկանում են, գիտեն, գիտակցում են, պետքա սթափության կոչեր լինի։ Մենք հլը ծանր վերքը մեր մեջ, մենք ավելի վերք ենք սկսում ավելացնել, սկսում ենք իրար բսկտել։ Եվ ցավալին է, նաև որ տեսնում ես այս հարցերի մեջ շատ հեղինակային մարդիկ կամ շատ, չգիտեմ, տարբեր ազդեցություն ունեցող մարդիկ, եւ մենք չգիտենք մարդկանց սրտերը, բայց մենք անգամ այս իրավիճակների մեջ պետք է Աստծուն հարցնենք. Տեր, որն ա քո կանքը։ Տերը ասում ա Երանի խաղաղարարներին, ես գալի հա ձեր մեջ կռիվ եմ գցում, ես ո՞վ եմ։ Տերը ասում ա մեկը մեկից լավը համարեք, ես ասում եմ, չէ, ես եմ լավը, այն մեկը ամենավատն ա։ Աստծո խոսքը ինչի ա բա մեզ տրվել։ Անցյալի համար ա տրվել, թե ներկայի համար, որ այս խոսքով իմ ներկան փոխվի, որ այս խոսքով իմ կյանքը նորոգվի։ Եվ Սուրբ Հոգի Աստվածը այսօր էլ ա խոսում մեր հետ, եթե մենք խոնարհվենք, եթե մենք մեր սիրտը բացենք իր առաջ, եթե մենք ուզենանք անկեղծ Աստծո կամքը հասկանանք, ասում ա Տերը միամիտներին պահում ա։ Եթե մենք միամիտ ենք ինչ-որ հարցի մեջ, բայց անկեղծ ա մեր փող հարաբերությունը Աստծո հետ, Աստված գիտի պահել։ Ասում ա Տերը գիտի իր զավակներին, իր սրբերին դժվարություններից անցկացնելու ձևը։ Աստված թույլ ա տալիս մեզ փորձության այնքան, ինչքան մենք կարող ենք տանել։ Ասում ա, ով ձեզ կպնի, իմ աշկի բիբին ա կպնում։ Սրանք խոստումներ են, որ մեզ զորություն ա տալիս, մեզ ուժեղացնում է, որ մենք ընկճված ենք, նեղված ենք, չէ՞, ինչ որ իրավիճակների մեջ ենք անելանելի, գանք Աստծուն, գանք աչի առաջ։ Եվ վերջացնելով խոսքս հետևյալը ասեմ, ոնց որ Տերը ասում է. «Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգստացնեմ»։ Այսօր և մենք հոգնած ենք, և բեռնավորված ենք, ոնց որ մեր քուրը կարդաց այս պատգամի մեջ, ասում է, իմ զավակները նիրհի մեջ են, քնի մեջ են։ Ի՞նչ ա նիրհը, նիրհը ի՞նչ ա, մեղքի նիրհի մասին ա։ Ասում է, որ գորտին դնում ես տաք ամանի մեջ, գորտը թռնում ա դուրս, բայց երբ որ ամանի մեջ ես դնում սառը, տակից կամած տաքացնում ես, այդ գորտը հանգիստ մնում, տապակվում ա այդ ամանի մեջ, չի թռնում դուրս։ Ինչի՞, որովհետև քիչ-քիչ տաքացավ, ինքն էլ չզգաց, ոնց եղավ։ Հիմա մենք ամեն մեկս մեզ հարցնանք, մեր աստիկ քուրը մի օր ճամբարում լավ ասեց, ասեց, երբ որ դու մատով մեկին ցույց ես տալիս, երեք մատը քեզ ա ցույց տալիս։ Եթե ասում եմ, դու ես սխալը ունես, իմացի իրանից շատ, երեք անգամ դու այդ սխալը ունես։ Ուրեմն ամեն մեկս մեր կյանքը այսօր քննենք Աստծո առաջ, սրան նրան մեղադրելով, անպատվելով, կոպտելով, հա այդ պահին դու շահեցիր, հետոն բա, հետոն։ Ուրեմն եկեք փնտրենք Աստծո կամքը, եկեք լսենք Աստծո ձայնը, եկեք պահենք տիրոջ խոսքը, որ շատ նեղություններից մեզ ազատում, մխիթարում,
տանում առաջ, Տերը թող զորացնի բոլորիս, ամեն։